Մեկնարկել է Ծառուկյան դաշինքի 15 առաջնահերթ քայլերը իրազեկելու ակցիան։ Ավելի քան 300 երիտասարդ վաղ առավոտից մինչև ուշ երեկո շրջում են բոլոր վարչական շրջաններում եւ անցորդներին են բաժանում դաշինքի 15 առաջնահերթ քայլերը ներառող բուկլետներ։ Ծանոթեք Ծառուկյան դաշինքի առաջնահերթ քայլերին։ Կծանոթանամ։ Ծառուկյան դաշինքը։ Ուշինազմարտություն։ Մի քանատը տանեն բաժանում։ Կետեն ընդհանուր ծանոթ չեմ, բայց նախկին հարազները մարդու աշխատանքը վերանգնում է իրարացի հետ, ինքը այդպես խոսքերն է շեշտում, դրա հետ համաձայն եմ ու այդ է պատճառը, որ ընտրությունն իրան եմ ընտրելու։ Բարևձեզ, մենք ներկայացնում ենք Ծառուկյան դաշինքը, այստեղ նշված են Ծառուկյան դաշինքի 15 առաջնահերթ քայլերը։ Մենք շատ ենք սիրում Ծառուկյան կենսաթոշակի եւ նվազագույն աշխատավարձի բարձրացումից մինչեւ գազի եւ հոսանքի սակագների կտրուկ իջեցում, նաեւ արագաչափերի եւ կարմիր գծերի վերացում։ Անցորդներն ասում են, որ արդեն հասցրել են ծանոթանալ Ծառուկյան դաշինքի բոլոր ոլորտները ներառող 15 առաջնահերթ լուծում պահանջող քայլերին։ Ես կարծացել եմ, շատ հաճելի է պարոն Ծառուկյանին տեղյակ եմ ամեն ինչից, շնորհակալություն։ Կարծացել եմ, այո, շատ լավ բաներ առաջարկում, միշտ լավ բաներ արել է։ Բոլոր կետերը շատ ցանկալի է լինի։ Անես բան չկա, որ ասենք ցանկալի չի, բոլորն էլ անհրաժեշտ են ժողովրդի համար։ Նախընտրական ծրագրի մեկ տասնյակից ավելի կետերը միտված են մեր կյանքը ավելի բարեկեցիկ դարձնելու եւ սոցիալական վիճակը բարելավելուն, ասում են քաղաքացիները եւ հավելում։ Հավատում ենք, որ Ծառուկյան դաշինքի կառավարություն ձևավորելուց կարճ ժամանակ հետո 15 քայլերը կյանքի կկոչվեն։ Բոլորս էլ ցանկանում ենք, որ բարեկեցիկ կյանքով ապրենք։ Աստված տենանք 15 կետը իրականություն լինի։ Միգուցե ազգի վիճակը լավանա։ Հոշակների կետը հատկապես ճիշտ է։ Պետք է շուտ լիներ, պետք է բարձրացնեին, որ լավ ապրենք։ Շատ լավ բաներ ասում ինքը ու ընդունելի է եւ հավատում եմ ես իրան։ Առաջնահերթ մտածում է ժողովուրդը, ապահովի ժողովրդի կյանքը։ Մենք բազմաթիվ խնդիրներ ունենք, շատ խնդիրներ, որոնց մասին անդադար կարող ենք խոսել։ Նույն հոսանքի խնդիրը, նույն գազի խնդիրը, իհարկե ինչ էլ որ լինի, ինչ փոփոխություն էլ որ լինի, մեր ազգի համար դա լավ է, դրական է։ Կարծում եմ գող կլինեմ բոլորն էլ։ Աշխատավարձի բարձրացմանն եմ ծանոթ, նաև թոշակի բարձրացմանը։ Ինձ թվում է ամենակարևոր կետը այդ թոշակի բարձրացումն է, որովհետև ծերերը ունեն դրա կարիքը։ Բարև ձեզ, ծանոթ եք Ծառուկյան դաշինքի 15 առաջնահերթ քայլերին։ Ես ձեզանից շուտ եմ ծանոթացել։ Առաջին քայլեր են։ Իրա հետ քայլա քայլել, միչև մա։ Տաքսու վարորդները 15 քայլերից հատկապես ոգևորվել են արագաչափերի եւ կարմիր գծերի վերաբերյալ Ծառուկյան դաշինքի ունեցած մոտեցումից, որտեղ նշված է, որ կառավարություն ձևավորելու դեպքում առաջին որոշումը լինելու է արագաչափերի եւ կարմիր գծերի վերացումը։ Կիլոմետրով ակտ ունենք, կիլոմետրով։ Արդեն գժվել ենք, սաղը, սաղ ակտա։ Որը մուծենք, չգիտենք, առավոտից ինքս թե կայնես մի կոպեկ փող չենք առնում, մենակ ակտ ենք մուծում։ Ճիշտ էլ որոշել է Թողանի բաբշե ռադանետի։ Ուսանողներն էլ առանձնացնում են Ծառուկյան դաշինքի այն մոտեցումը, որի համաձայն բարձր առաջադիմություն ունեցող ոչ մի ուսանող ուսման վարձը չվճարելու պատճառով չպետք է զրկվի կրթություն ստանալու իրավունքից։ Համակարգեցիկ ենք, որովհետև վճարի պատճառով կարծում եմ, որ չպետք է դուրս մնան համալսարանից։ Ուսանողներ կան, որ սոցիալական պայմանները վատ են իրենց համար, լավ չեն ապրում, բայց սակայն ուսման վարձի պատճառով դուրս են մնում։ Դրա համար շատ լավ է։ Ուսանող եմ ու վճարի հետ կապած բոլոր ուսանողները գրեթե խնդիրներ ունենում են։ Լավ բան են առաջարկում, եթե իրականացնեն, ավելի հաճելի կլինի։ Բոլոր վարչական շրջաններում անցորդները սիրով ընդունում են Ծառուկյան դաշինքի 15 առաջնահերթ քայլերը ներառող բուկլետները եւ հավատում են, որ դրանց իրականություն դառնալու դեպքում էական փոփոխություն կլինի յուրաքանչյուր քաղաքացու կյանքում։ Եթե հնարավորություն տա ընտրվի, այս մարդը գործանող մարդ է, իսկապես գործանող մարդ է, կարող է գործանի։ Հիմա մնում է մեր ժողովրդից կախված կարողանան ճիշտ ընտրություն կատարեն։ Ինքը շատ բան կանի, որ անցնի, ինքը շատ բան կանի, հավատում ենք իրան, ինքը խոսքի տերն է իրա։ Իրազեկման ակցիան տևելու է 10 օր և շարունակվելու է մինչև մարտի 31-ը։ Արթուր Հակոբյան, Արթուր Սուքյասյան, Էպիկենտրոն։